Barabucan yer şuna vurakan veragiri suvar geçse Artsakhin nakhagahin arachi bana vor gerelleyi vor Artsakhum bari baxtabar sahmanadrakan baravakanutsyan makardak aveline yev orinakel im gortsankerner khosetsin katarvatsi masin paron Andrasyan այսօր ջանք չխնայեց գովաբանելու որոշակի աշխատանքը կատարված, բայց ես ուզում եմ այդ կատարվածը մերն է, ինչ-որ բան արվել է և բնականաբար շարունակվել է արվել, մեր այս հավաքը ավելի կկարևորվի, եթե մենք փորձենք շեշտադրումներ կատարել այն բանի վրա, թե ինչ չի արվում և ինչ խնդիրներ ունենք մենք. Այստեղ թրուցիկ նշվեցին մասնավորապես, որ չափազանց կարևոր է իրավունքների պաշտպանությունը բարձր մակարդակի վրա դնելու համար առաջին հերթին անել այնպես, որ այդ իրավունքները չխախտվեն, իսկ որպեսզի իրավունքները չխախտվեն, առաջին հերթին պետք է այդ իրավունքները երաշխավորված և ապահովված լինեն, ոչ միայն երաշխավորված, այլև ապահովված։ Ես առաջնացրել եմ մոտավորապես 7 խումբ հիմնախնդիրներ, որոնք իբ կարծիքով այսօր ընդհուպ տագնապահարույց են և լրջագույն խնդիրներ են մեր երկրում մարդեր ավունքների պաշտպանության առաջին հերթին երաշխավորման և ապահովման տեսանկյունից։ Առաջինը վերաբերում է նրան, որ Հայաստանի Հանրապետությունում դեռևս մենք չենք կարողացել երաշխավորել ու ապահովել մարդու հիմնական իրավունքների անմիջական գործողությունը։ Սա դարձրել ենք սահմանադրական նորմ, բայց այս սահմանադրական նորմը դերևս ինչպես արգնե չի իրացվում, ինչու պատճառները տարբեր են, կարելի է սրան ամբողջ մի քննարկումներ նվիրել, մենք մասնակիորեն քիչ առաջ ընչեցվեց այդ սահմանադրության բարեփոխումների հայեցակարգը սրան անդրադարձել ենք, բայց այսօր փաստ է։ Փաստ է նաև այն, որ իրավունքի գերակայության սկզբունքը մեզանում չի դարձել ոչ միայն մարդկանց սոցիալական վարքագծի, այլև քաղաքական ինստիտուտների քաղաքական վարքագծի և իշխանությունների հանրային վարքագծի հենք։ Այս սկզբունքը հաճախ ընկալվում է, մեկնաբանում է խիստ աղավաղված, իսկ դրա ապահովման և իրացման հարցում անելիքներն ավելի են, քան արածը։ Մեզանում հսկայական բացետկան օրեսդրական մակարդակում իրավունքների երաշխավորման ու ապահովման հարցերում։ Հավանաբար շատերը ծանոթացել եք, ես վերջերս ծանոթացա ԵԱԿ-ի ժմիգի ուսումնասիրությանը մեզ մոտ օրեսդրական քաղաքականության և օրենքների որակի վերաբերյալ, մեղմ լեզվով է գրված, բայց դա ինչ-որտեղ նույնիսկ լուրջ ուսումնասիրության ժամանակ մեծ մտահոգությունների տեղիք է տալիս օրենքների բացերի, օրենսդրական քաղաքականության հայեցակարգային մոտեցումների բացակայության, օրենքների անկայունության և այլ հարցերի վերաբերյալ։ Վերջերս սահմանադրական դատարանը ստիպված եղավ մի որոշման մեջ օրինակներ բերել, մեզ մոտ կան օրենքներ, որոնք արդեն կարկատանների բեռից չեն կարողանում քայլել։ Օրենք, որի փոփոխության վերաբերյալ 165 օրենք է ընդունվել, օրենք, որի փոփոխության վերաբերյալ 100 օրենք է ընդունվել, օրենք, որի փոփոխության վերաբերյալ 70 օրենք է ընդունվել, այսինքն այնպիսի անկայունություն օրենսդրական կարգավորումների, որոնք մարդկանց իրավական վարքագիծը, նրանց սպասելիքները և այլը դնում են մի վիճակի մեջ, որ արդեն պաշտպանության հարցը մնում է կարծեք թե այսպես երկրորդային պլանում։ Նա կարելի է կոնկրետ օրինակները բերել, որոնց է վերաբերում, ռեկորդը պատկանում է վարշական իրավախախտումների մասին օրենս գրքին և պակաս ուրեմն մտահոգիչ չէ հատկապես հարկերի, մաքսերի, մաքսատուրքի, ստուգումների և այլների վերաբերյալ օրենսդրությունը։ Նաև պետական տուրքի մասին օրենքը Հայաստանի Հանրապետությունում 152 օրենք է ընդունվել այս օրենքի փոփոխության վերաբերյալ։ Ոչ մի տրամաբանություն չի մնում, ոչ մի հայեցակարգ չի մնում և այսպիսի վիճակում ավելի շատ մարդիկ այս սարդոստայնում խճճում են և իրավունքների խախտումները դառնում են անխուսափելի, պաշտպանությունը երբեք դրանց հետևից չի հասնում։ Լուրջ խնդիր է մեզանում իշխանությունների հայեցողության սահմանների խիստ անհստակ լինելը և
իրավունքով իշխանության սահմանափակման սկզբունքի ստեղության չգործելը։ Գիտեք, սահմանադրական դատարան օրինակ ներկայացված դիմումների գրեթե 70%-ը ներկայացվում է իրավական նորմի անհստակության օրենքի բացի իրավակարգավորման բացի հիմքով։ Եվ որքան այս բացերը առկա են, այնքան իրավագիտական պրակտիկայում հայեցողության սահմանները ընդլայնվում են։ Հայեցողության սահմանը ընդլայնվում է, սուբյեկտիվ գործոնի դերակատարությունը մեծանում է և համապատասխան հետևանքները առաջանում են։ Սրա արդյունքում այսօր Հայաստանում ամբողջ իրավական ինստիտուտներ չեն գործում։ Օրինակ, իրավունքների պաշտպանության ամենակարևոր ինստիտուտներից մեկը նոր հանգամանքներով գործերանայման ինստիտուտն է, որը ստեղծան գործնականում չի, երկու անգամ ենք ճանաչել ենք այդ ինստիտուտը հակասահմանադրական, փոփոխությունները կատարվել են, անցած տարվա սեպտեմբերի 18-ի որոշումը մենք ընդունեցինք քաղաքացական վարչական գործերով նոր հանգամանքների ինստիտուտի գործողության վերաբերյալ, վճարաբեկ դատարանի համապատասխան պալատի 150-ից ավելի որոշումներ ուսումնասիրեցինք և ստիպված եղան վերջում արձանագրել, որ սա մտածողության նաև խնդիր է, որ վիճակը այսպիսին է, ստեղության այդ ինստիտուտը ամբողջության բանգործության է մատնված։ Գիտե, խնդիրը միայն այն չէ, որ խախտվեց իրավունքը և մարդը դրա հետևից գնում է և փորձում է պաշտպանել, խնդիրն այն է, ինչպես ժամանակին չինական արքունիքում էր ընդունված, բժշկին վճարում էին միայն առողջ օրերի համար և ոչ թե պետք է մենք թողնենք հիվանդությունը հասնի կրիտիկական վիճակի և փորձենք վիրահատական կամ այլ միջամտություն։ Իսկ դրա համար ինստիտուտների արդյունավետ գործունեությունը, գործողությունը չափազանց կարևոր է։ Մեզանում առաջացել է լուրջ խզում սահմանադրական արժեբանության և հասարակական պրակտիկայի միջև։ Այդ խզման պատճառներին էլ մենք անդրադարձել ենք այդ հայեցակարգում և ըստ էության սա պետական օրակարգի կարևորագույն խնդիրներից մեկն է։ Հիշում եք ֆրանսիական հռչակագրում մարդու իրավունքների շատ 16-րդ հոդվածում գեղեցիկ բանաձևում կար, այն երկիրը, որտեղ չկա իշխանությունների հստակ բաժանում և իրավունքները պաշտպանված չեն, չունի սահմանադրություն։ Սահմանադրություն այն չէ, ինչ թղթի վրա գրված դրված է, սահմանադրություն այն է, այն ինչ իրական կյանքում գործում է։ Եվ այս տեսակետից սահմանադրական արժեբանությունը մեր իրական կյանքի կանոն դարձնելը պետական օրակարգի կարևորագույն խնդիրներից է և պայմանավորված է նաև մեզանով ու մեր գործունեությամբ։ Եվ վերջապես ես չափազանց լուրջ եմ համարում, սրա վերաբերյալ ես առիթ ունեցել եմ տասնյակ տարի հոդվածներ հրապարակել, այսօր Հայաստանի Հանրապետությունում քաղաքական, տնտեսական և վարչական ներուժի սերտաճումը սպառնում է ընդհուպ երկրի ազգային անվտանգությանը։ Առավոտյան տեղեկատվություն էին հրապարակում, լրագրողները ինչ-որ հետազոտություններ էին արել, թե ինչով է պայմանավորված կոռուպցիան և կոռուպցիայի բարձր մակարդակը։ Վերջերս լուրջ հետազոտություն արվեց նաև միջազգային մակարդակով, հաշվարկվում է իրավունքի գերակայության ինդեքս վերջին 3 տարում շուրջ 100 երկրների մակարդակով և տրվում է որոշակի դինամիկա։ Այդ ուսումնասիրությունը ցույց է տալիս, որ այդ ընդգրկված 100 երկրներից այնտեղ Հայաստանը ինչ-ինչ պատճառներով չկա, բայց նախին խորհրդային միության մի շարք երկրներ կան, արևելյան, արևմտյան Եվրոպայի երկրները, և հետաքրքիր պատկեր է, որ այդ 100 երկրներից վերջին 4 տարիների ընթացքում կոռուպցիայի մակարդակը գնալով ավելի խորանում է, ավելի վատանում է, և 60 երկրներում վիճակը գնահատվում է բավարարից ցածր։ Սա մեծագույն չարիք է, բայց այդ մեծագույն չարիքը ինչով է պայմանավորված, և այսօր հետաքրքիր է լրագրողների այդ ընդհանրացումը, որ նաև պայմանավորված է քաղաքական և վարչական տնտեսական ներուժի սերտաճմամբ։ Սա լրջագույն խնդիր է, որը պետք է լուծումը ստանա։ Այսինքն հարցը վերաբերում է հետևյալին, որ եթե մենք ցանկանում ենք Հայաստանի Հանրապետությունում իսկապես սահմանադրական այն բնորոշումները, որ մարդը բարձրագույն արժեք է, որ մարդու արժանապատվությունը բարձրագույն արժեք է, որ այդ իրավունքները անմիջական գործող իրավունքներ են, դրա համար ստեղծել իրավական և կառուցակարգային անհրաժեշտ ու բավարար երաշխիքներ և համապատասխան ինստիտուտների բարձր արդյունավետության գործունեություն։ Ինչ-ինչ բանել անելը դեռևս բավարար չէ։
մեր երկրի համար, երբ մենք ընդունում ենք ո զարգացման հիմնական եւ միակ ներուժը մարդն է, նրա ուրեմն կարողունակությունը, դա նշանակում է, որ մենք պարտադրված ենք, այլ ընտրանք գոյություն չունի։ Պետք է իսկապես մենք դառնանք այնպիսի հասարակություն, որտեղ այստեղ այդ տերմինը օգտագործվեց, մարտակենտրոն, որ իսկապես բոլոր իրավական լուծումները հենց այդ մարտակենտրոնի սկզբունքով լինեն, որ մարդը լինի համատարական իրավակարգավորումների հիմքը, որ ոչ թե իշխանության իրավունքը սահմանապատվի, այլ իրավունքով իշխանությունը եւ իրավունքների անմիջական գործողությունը երաշխավորված լինի, ու դա պահանջում է եւ սահմանադրական եւ իրավական, ինչպես ասացի, եւ կառուցակարգային լուծումներ եւ եղած ինստիտուտների կարողությունների ել ավելի արդյունավետ գործադրում, քան ինչեւ այսօր մենք փորձել ենք անել։ Շնորհակալություն։